Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության շրջաններից գալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 նիշով։ Շիրակում գիշերը սպասվում է 5 ցերեկը 17 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 11 ցերեկը 27 աստիճան տաքություն։